Պարոն Մամիջանյան երեկ անվտանգության խորհրդի նիստում հայտարարվեց, որ Ադրբեջանը նոր ցածրանքների է դիմում եւ փորձում է էթնիկ զտում իրականացնել Արցախում։ Ուրեմն մենք ինչպես ենք պատրաստվում խաղաղության դարաշրջանին Ադրբեջանի հետ։ Շատ էական է, որպեսզի մեր քաղաքացիները մի փոքր հիշողությունը իրենց թարմացնեն։ Ուզում հիշեցնեմ, որ այս խունտայի անդամներից շատերը ասում էին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի պատկերացումները խաղաղության գործընթացում համընկնում են։ Մեկ ուրիշը կար, որ ասում էր, որ անկախ նրանից, որ կրակում են, պետք է Հայաստանը իր գործընթացը դեպ խաղաղություն, ճակերտների մեջ խաղաղություն շարունակի։ Իրականում բոլորս ենք խաղաղություն, բայց ոչ խաղաղություն ամեն գնով։ Իսկ երեկվա անվտանգության խորհրդի նիստում հնչեցրած կարծիքները եւ ռելիզը դա անտրամաբանական շարադրանքի երևի գագաթնակետն էր։ Երեք պարբերություն թվարկում, թե ինչ վայրագություններ է իրականացնում հակառակորդը, ու վերջում արձանագրում, որ մենք շարժվում ենք դեպի խաղաղություն։ Պարզ չէ դա թուլությունը որպես ընկալելու հակառակորդ։ Առաջին, երկրորդ, պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, ով արդեն մի քանի օր է գտնվում է Արցախում, հաշվի առնելով Արցախում իրավիճակը, մեկ օր առաջ գրառում էր կատարել, որի հետ ես ամբողջապես համաձայն եմ։ Այս գործընթացի բանալիները պետք է բնդրել ոչ թե առաջին հերթին Մոսկվա-Բաքու երկխոսության մեջ, այլ առաջին հերթին Մոսկվա-Անկարա երկխոսության մեջ։ Բացատրեմ ինչի։ Ադրբեջանի զինված ուժերի օպերատիվ կառավարումը մեծավ մասամբ տևական ժամանակ է վստահված է թուրքական զինված ուժերի ներկայացուցիչներին։ Ուստի այս գործընթացից դուրս հանել Թուրքիային սրանց ջանքերի շնորհիվ այլևս չի հաջողվի։ Ցավոք սրտի, Թուրքիան արդեն խորապես ներգրավված է տարածաշրջանում Հարավային Կովկասում որպես դերակատար։ Եվ դա հաստատվեց այսօր առավոտյան Ռուսաստանի Դաշնության տարբեր պաշտոնյաների հայտարարություններում, որոնք նշում էին, որ Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ բանակցությունների ընթացքում, որոնց միջնորդը այս պահին թուրքական կողմն է, կարող է քննարկվել նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության սրացման խնդիրները։ Իսկ նման օրինակ հայտարարությունները պարզապես չեն արվում, ֆիքսված է, որ նշանակում է, ֆիքսված է, որ դա քննարկվելու է։ Ուստի իմ համար անընկալելի է հայկական կողմի ռետորիկան, ես չեմ հասկանում, սա հաջորդ սերիանա, եկեք պարզենք իրենք մեզ ուզում են ցեղասպանեն, թե ոչ, ես չգիտեմ իրենց էլ ինչ ապացույցներ են դրա համար պետք, իսկ հակառակորդի հետ այսպիսի պարտվողական գործելաոճը, այսպիսի պարտվողական քաղաքականությունը շատ արագ ցավոք սրտի, շատ ցավոտ պտուղներ է տալու։ Եվ ինչպես նշեց նախագահ Սարգսյանը, այն ամեն ինչ տեղի ունենում այս պահին Ղարաբաղում, Փարոխի հետ կապված, Խրամորթի հետ կապված, արդեն շապատներ տեղող պատմությունը, Կարագլխի շուրջ ստեղծված իրավիճակը, սա խաղաղության դարաշրջանի, սրանց պատկերացրած խաղաղության դարաշրջանի արշալույսն է, առաջին, բայց շատ ցավոտ պտուղներ։ Իսկ որքանով է ճիշտ կամ որքանով է տրամաբանական Արցախում տեղի ունեցածի համար մեղադրել ռուս խաղաղապահներին։ Իմ համար մեղմ ասած անհասկանալի էր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության երեկվա տարածած հայտարարության մեջ մի նախադասությունը, որ անհրաժեշտ է ստուգել եւ հասկանալ եւ այլն, թե ինչ գործելաոճ է որդեգրել խաղաղապահ առաքելությունը, հաշվի առնելով խաղապահ առաքելության դերակատարումը այս պահին կրակի դադարեցման ռեժիմի պահպանման մեջ, իմ համար անընկալելի է նմանօրինակ շեշտադրումները։ Նմանօրինակ շեշտադրումները հնարավոր է անել և պետք է անել ներքին խողովակներով, ոչ հրապարակային։ Այնպես որ թե ինչ է ուզում ԱԳՆ-ն, ճիշտ իմ համար մեղմ ասած անհասկանալի։ Նշվում է, որ այդ ամենը տեղի ունեցել ռուս խաղապահների հսկողության տակ գտնվող տարածքում, հիմա էլ պետք է արդար քննություն իրականացվի, թե ինչու է այդ ամենը տեղի ունեցել։ Փորձում ենք հասկանալ իսկապես ինչու է ռուս խաղապահները, ինչու են թույլ տվել, որպեսզի ադրբեջանցիները կարողանան հեշտ ու հանգիստ մտնել, եւ կա արդյոք ինչ-որ մեր դաշնակցի հետ ոչ, այսպես ասած, նորմալ շփում, ինչը կարող է հանգեցնել այդպիսի դեպքերի։ Մի քանի կետով պատասխանեմ ու փորձեմ անամասն լինել, որովհետև շատ սենսիտիվ թեմա է։ Նախ սկսենք նրանից, որ ես չեմ տիրապետում
ուչ եմ կարծում, որ որևէ մեկը տիրապետում է հստակ տեղեկատվության, թե ինչ է տեղի ունեցել փարոխշիրիխի հետ կապված իրադարձությունների համատեքստում. Առկա են իրարամերժ տեղեկություններ տարբեր Telegram-յան ալիքներից, մի մասը մեղադրում է մի կողմին, մյուս մասը մեղադրում է մեկ այլ կողմին, հա, ես քանի որ դրանք որևէ փաստական ապացույց չունեցող երևույթներ են, դրանց մասին խոսել չեմ ուզում։ Մեկ, երկրորդ, ակնկալել դաշնակցից անել այն, ինչ որ դու ինքդ չես անում, մի փոքր տարակուսելի է։ Առաջին հերթին Արցախի երիաշխավորը, անվտանգության երիաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է եւ Արցախի պաշտպանության բանակը, սա է ընդամենը որպես արձանագրում։ Երրորդ, այս գործընթացը մանիպուլյացիաների մի նոր edge բացեց իշխանական խունտայի ներկայացուցիչների համար։ Օրինակ Էդուարդ Աղաջանյանը իր մի քանի անգամ հեռախոսազանգով ընդմիջված ասուլիսի ընթացքում ասաց հետևալ նախադասությունը. «Փարուխ գյուղը հայտնվել է հակառակորդի զինված ուժերի թիկունքում»։ Այսինքն ամեն ինչ անում ենք, որպեսզի չօգտագործենք կորցնել, գրավել, հանձնել բարել, որպեսզի մեր հասարակությանը հնարավորինս շատ մոլորության մեջ գտնենք։ Դες լավ չի, մի հատ էլ ասեք, անցել է ճշնամու թիկունք դիվերսիոն գործողություն իրականացման համար, որովհետև պետք է հարգել քաղաքացուն։ Պետք չի մտածել, որ քաղաքացին այնքան անուշադիր է, ու այնքան չի վերլուծում քո ասածները, որ նման էժան հնարքով կարողանալու ես տակից դուրս գալ։ Ինչ վերաբերում է քննության, նման օրինակ մեսիջները իմ խորին համոզում, ռազմավարական դաշնակցի հետ փոխանցվում են այլ խողովակներով, այլ ոչ թե պաշտոնական ռելիզների խողովակներով։ Եթե այս խունտայի ու մեր պաշտոնական մեր ռազմավարական դաշնակցի հարաբերությունները այն մակարդակ են, նորից եմ նշում, խունտայի և դաշնակցի, ոչ թե երկրի ու դաշնակցի, այն մակարդակին են հասել, որ Հայաստանը շփվում է պաշտոնական ռելիզներով, ապա մենք շատ ավելի մեծ խնդիրներ ունենք, քան պատկերացնում ենք։